հերթագրվել է 8 պատգամավոր Թադևոս Ավետիսյան ամուսին։ Ձեր զեկույցում հետաքրքիր կերպով ընտրել էիք այն ցուցանիշները, որոնք փորձելու եք հիմնավորել և ամբողջությամբ ձեզ վերագրել այդ բարձր տնտեսական աճը, և կարծում եմ երևի պատահական էլ մի քանի ցուցանիշներ այդպես չհասցրեցիք ասել, հիմա դրա համար հարցտամ, պատասխանեք, դուք միջին աշխատավարձի աճ գնաճ հարաբերությունը բերեցիք որպես սոցիալական ազդեցություն, բայց մոռացաք ասեք նվազագույն աշխատավարձ, որտեվ աղքատները աշխատող այդ տիրույթում են, իսկ նվազագույն աշխատավարձ ստացողները 100,000-ավոր աշխատողներ են, նվազագույն աշխատավարձ գնաճ հարաբերակցության մասին ասեք, թոշակ նպաստ, որտեվ այդտեղ աղքատության նպաստ ստացող, այդ տիրույթում են աղքատները, այդտեղ իրենց եկամուտների աճի գնաճի հարաբերակցության մասին ասեք, վերջը երկար խոսեցիք, բայց չասեցիք, թե 12.6% աճի վրա ձեր կառավարությունը, այդ թվում նաև դուք, ինչ ազդեցություն գնահատական կա, այսինքն 12.6%-ի կեսն էր ձերը, թե 12%-ն էր ձեր արդյունքը 0.6%-ն էր ռուս-ուկրաինական պատերազմի դրական արդյունքներով։ Վերջը տենց չհասկացանք, որտեվ օրինակ իրական հատվածում մոռացաք խոսել գյուղատնտեսության մասին, որ զրոյական աճկամանքում ունի հենց ձեր իշխանության օրոք, արդյունաբերության զրոյի մոտ աճերի մասին, իրական հատվածում օտարերկրյա ուղղակի ներդրումների զուտ ներոսքի նվազման մասին մոռացաք ասեք, որովհետև ի վերջո ներդրումն է ապագա աճը, իսկ իրական հատվածը տնտեսության ողնաշարն է։ Դուք չխոսեցիք աշխատատեղերի թվի մասին, անընդհատ խոսում եք, ասում եք մեթոդաբանություն չկա ստեղության գնահատելու այդ թվի աճ աշխատատեղերի, վերջո իրական աշխատատեղերը, նոր աշխատատեղերը ո՞ր մասն է, թե տենց ստվերի կրճատման մասը ո՞ր մասն է։ Դուք չասեցիք, թե այդ 5 միլիարդ դոլարի դրամական փոխանցումները մեր երկիր օտարերկրյա դրամական փոխանցումները, որ պատիկներով ավելա եղել քան 21 թվին, դուք չասեցիք, թե դա ի վերջո աճի վրա ինչ ազդեցություն ունի կամ չունի։ Հարցերը շատ է, բայց դե ժամանակը քիչ է, առիթ լինի արժի, որ տենց հրապարակայնորեն մի օր բանավիճենք այս բոլոր հարցերից։ Պարոն Ավետիսյան, շնորհակալ եմ հարցի համար, իրականում ճիշտ եք, հարցերը շատ էին, դժվար կլինի բոլորին ամբողջությամբ հիմա անդրադառնամ, բայց ձեզ ասեմ, որ իմ խոսքի հենց հիմնական նպատակը այն էր, որ որպեսի պարզաբանեմ, որ կառավարության գործողությունները շատ հաճախ ուղղակի ազդեցություն չունեն տնտեսական աճի վրա։ Ես փորձեցի ցույց տամ, որ կառավարությունը կառավարության պատասխանատվությունն է նախ մատուցել ծառայություններ և ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ մարդիկ, ովքեր զբաղվում են տնտեսական գործունեությամբ, իրենց համար լինի բարենպաստ միջավայր աճելու և զարգանալու համար։ Եվ փորձեցի ցույց տալ, որ կառավարությունը արել է վերջին տարիներին շատ բաներ և իհարկե անելիքները էլի շատ են, որպեսզի այդ միջավայրը ստեղծվի և այն տնտեսական ցուցանիշները մենք ունենք, դրանք պատահականություններ չեն, իհարկե արտաքին ազդեցություններ նաև կան, բայց ես փորձեցի ցույց տամ, որ այդ արտաքին ազդեցություններն էլ կարող են մեզնից կախված լինել շատ կամ քիչ։ Հիմա եթե խոսենք առանձնահատուկ հարցերի մասին, օրինակ նվազագույն աշխատավարձը բարձրացրել ենք 75,000 դրամ, 68,000 դրամից, և մեր թիրախն է 26 թվականին հասցնել, եթե չեմ սխալվում, 85,000 դրամի։ Դուք ասում եք, որ արդյունաբերությունը չի աճել, բայց արդյունաբերությունը աճել է, և ուրախալ է, որ մշակող արդյունաբերությունն է ամենաշատը աճել արդյունաբերության ոլորտներից, այստեղ 6% աճ ենք ունեցել մշակող ընդհանուր արդյունաբերության մեջ, և մշակող արդյունաբերությունը ամենամեծ ներդրումն է ունեցել։ Եթե հետաքրքիր է, կարող եմ հետո բացվածքը ձեզ ներկայացնել, չնայած հանձնաժողովի քննարկումների ժամանակ ես բոլոր թվերը մանրամասն ներկայացրել եմ։ Օտարերկրյա ուղղակի ներդրումների մասին եք ասում, բայց մենք նաև նշել ենք, որ օտարերկրյա ուղղակի ներդրումները երկուսից ավել անգամով աճել են 22 թվականին,
Եվ կազմում են համախառն ներքին արդյունքի 5.1%-ը։ Նման բարձր ցուցանիշ վերջի տասնամյակում չի եղել։ Հիմա ես ձեր հարցը ես չգիտեմ, ուզում եք դժվար հարց տայիք, թե ուզում եք, որ ես լավ բաների մասին ես խոսայի։ Ավարտեցիք, մանուսան։ Հա։ Ամացեք, արձագանք։ Իմ ցանկությունը շատ պարզ է, որպեսզի հնարավոր այդ մանիպուլյացիան, որ դուք եք անում, փորձենք բացահայտել եւ հանրությունն է մեզ լսում։ Պարզ ու բարդ հարցերի մասին դուք իմ ուսանողը չեք, որ ես ձեզ հարցեր տամ, բարեբախտաբար։ Հիմա անդրադառնալով ցուցանիշին, ես ձեզ ասում եմ, տեսեք, պարզ մանիպուլյացիա։ 2022 թվին 8.6% միջին գնաճ, նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը դրա կրկնապատիկ աճելը, դուք նվազագույն աշխատավարձ չեք բարձրացրել, ասում եք 23-ին բարձրացրել ենք, 26-ին չգիտեմ ինչ։ Մյուս կարևոր խնդիրը, այսինքն եթե այս ազդեցությունը ռուս-ուկրաինական պատերազմի հանում ենք, օրինակ 21 թվին չկար, տարածաշրջանի միակ երկին ենք եղել, որ մենք մեր ուժերով չենք վերականգնվել 6 երկրներից 20 թվականի անկումը, եւ նույնիսկ այն անկումը ինչ է եղել մինչեւ պատերազմը։ Սա է խնդիրը, այսինքն բնութագրականը սրանք են, կամ օրինակ ազդեցությունը թուլանում է, պարոն նախարար, ռուս-ուկրաինական պատերազմի ազդեցությունը 2023-ին թուլանում է, եւ մեր երկրի կենտրոնական բանկը եւ միջազգային կառույցները կրկնակի ցածր կանխատեսում են անում, նույնիսկ լավատեսական սցենարով տնտեսական աճի քան արձանագրվել է 2022 թվականին։ Ավարտեք։ Այս սրանք է պետք ամբողջությամբ հասկանալ, ճիշտ գնահատել իրավիճակը, որ նաեւ ծրագրերը, որոնք մեծ թվով նշում եք ու արդյունք չեն տալիս, օրինակ այս գյուղատնտեսական ծրագրերը, որպեսզի մենք կարողանանք հասկանալ եւ այնպիսի ուղություններով գործադրումներ անենք, որ իրական ներուժը ավելանա, ոչ թե հույս տվենք, թե որտեղ ինչ կլինի, ինչ դրական ազդեցությամբ, ինչ տնտեսական աճ կարձանագրեն։ Բայց նույն ձևով էլ ավարտում եմ։ Եվ այդ չեղավ, արդեն մի րոպե գերազանցել եմ։ Եվ հարցը չեք ձևակերպում, էլ ելույթ եք ունենում, այսօր ավարտեք, խնդրում եմ։